Լինել անաչառ ու զերծ մնալ թիմերից որևէ մեկին նախապատվություն տալուց, մեկնաբան Էռնեստ Շաբոյանի աշխատանքային կարգախոսն է։ Ֆուտբոլային Եվրոպայի քարամյակի գլխավոր ստուգատեսի ընթացքին Armenia TV-ի ու Armenia Premium-ի հեռուստադիտողները հետևելու են նաև նրա մեկնաբանությամբ։ Եվրո 2020 Էռնեստի առաջին մեծ մրցաշարն է լինելու։ Երկար ճանապարհ իհարկե պահանջվեց, իմացա Pan-Armenian Media դպրոցի մասին, այդ ժամանակ ես ինքս դասախոսում էի, բայց նորից եմ ասում, չխորշեցի, եկա, սովորեցի եւ Էդուարդ Կալանթարյանի կուրսում և ստացվեց այնպես, որ անց այդ բոլոր բարդությունները այդպիսի ծրագիր կար, լավագույններին վերցնում էին աշխատանքի։ Փաստացի Եվրո 2020-ը իմ խոշոր մրցաշարն է, որը պետք է մեկնաբանեմ, չնայած ազգերի լիգայի խաղարկության խաղեր մեկնաբանել եմ, նաև եզրափակի չեմ մեկնաբանել, բայց ինձ համար Եվրոն փաստորեն կրկնակի տոն է և այնպես որ մեծ հաճույքով եմ պատրաստվում մեկնաբանել։ Էռնեստ Շաբոյան այսօր օգնում է ապագա մեկնաբաններին սերտել բարդ աշխատանքի բոլոր մանրուքները։ Ասում են, դժվար է թաքցնել հույզերը, երբ խաղում է սիրելի թիմը կամ հավաքականը։ Էռնեստը նման խնդիր երբեք չի ունեցել։ Հիմնական շեշտը դնում եմ, որպեսզի ուսանողներին այդ երկրպագուական շապիկից դուրս բերեմ, որովհետև շատ-շատերը գալիս են և շատ մեծ դժվարությամբ են դուրս գալիս երկրպագուի շապիկից, իսկ դա ամենամեծ խանգարող հանգամանքն է մեկնաբանի համար։ Ես չեմ ունեցել այդ խնդիրը, որովհետև հնարավորինս օբյեկտիվ եմ եղել։ Ավելի շատ ես հակառակ խնդիրն ունեի և Խաչիկը Չախյան և Էդուարդը Քալանթարյան իմ սկզբնական փուլում ինձ ասում էին, որ հատկապես United-ի խաղերը Չեմպիոնների լիգայի խաղարկության երբ որ նայում եմ, ես ավելի շատ էի քննադատում United-ին, ես հակառակ կողմից եկա։ Եվրոյի ֆավորիտներին առանձնացնելու հարցում Էռնեստ Շաբոյանն ունի հստակ կարծիք։ Մասնակիցների մեջ առանձնանում է թիմ, որին հաղթելը շատ բարդ է, քանի որ ունի ազգային հավաքականի առնվազն 3 տասնյակից ավելի թեկնածու, ինչը չլսված թիվ է։ Աստիս Ֆրանսիայի հավաքականն է գլխավոր ֆավորիտն է, չնայած Էդուարդն ինձ հետ համաձայն չէ, մենք պայմանավորվել ենք Եվրոյից հետո նորից այդ մասին խոսել, Էդուարդը Բելգիայի հավաքականին է նախապատվությունը տալիս, ես ինչու չեմ Բելգիա հավատում, որովհետև բոլոր խոշոր մրցաշարերում Բելգիան ձախողվում է, իսկ Ֆրանսիայի կազմի փորձ նայում ես 3 ուժեղ հավաքական կարող է դուրս բերել դաշտ, այնպես որ մնում եմ նույն կարծիքին, Ֆրանսիան գլխավոր ֆավորիտն է Եվրոյի։ Եվրոյի սկզբին մնացել են հաշված օրեր, Էռնեստ Շաբոյանը խոստանում է, իր մեկնաբանության խաղերի ժամանակ դինամիկայի պակաս չի լինելու։ Ռոբերտ Գասպարյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։